Այո, այսօրվա սամադրական դատարանը եմ մենք դրանում համոզվում ենք, նախորդ իշխանության ձեռքում գտնվող գործիք է, դա ական է դրված մեր երկրի քաղաքացիների իշխանության հիմքում, դա ական է դրված մեր պետության ժողովրդավարության մարդու իրավունքների քաղաքացիների ազատության հիմքում, եւ մենք պետք է ականաձերծենք այդ ականը, եւ այդ ականաձերծելու ձևը ապրիլի 5-ին ընտրական տեղամասեր գնալն է եւ այո քվեարկելն է։ Եվ ես, մենք ձեզ խոստանում ենք եւ երաշխավորում, որ մենք չենք ձևավորելու խամաճիկային դատարան։ Մենք այդ ամբողջ նոր սահմանադրական դատարանի ձևավորման պրոցեսը պիտի դարձնենք մաքսիմալ թափանցիկ։ Եվ հիմա դատական օրենսգիրքը ընդունելուց հետո շատ կարևոր է արձանագրել, որ սահմանադրական դատարանի դատավորների թեկնածուները կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում անցնելու են բարեվարկության ստուգում, այսինքն նրանց թեկնածությունները ներկայացնելուց առաջ նրանք բարեվարկության ստուգում են անցնելու, մենք տեսնելու ենք նրանց կյանքում կարճոք ինչ-որ մի բան, որ նրանց կարող է խանգարել լինել օբյեկտիվ, եւ ընդ որում այդ բարեվարկության կանոնները չեն անցնի նաեւ այն թեկնածուները, որոնք պարզվի, որ կաշկանդված են թեկուզ այսօրվա իշխանության հետ կապերով։ Բայց ես ուզում եմ ձեզ ասել նաև, որ նոր սահմանադրական դատարանը միայն կառավարությունը եւ խորհրդարանը չեն ձևավորելու, խորհրդարանը ընդհանրապես թեկնածու առաջադրելու իրավունք չունի։ Հիմա նոր կարգավորմամբ երկու թեկնածու առաջադրելու է հանրապետության նախագահը, ինչու երկու, որովհետեւ սահմանադրության համաձայն նախագահ կառավարությունը դատավորների ընդհանուր ժողովը երեկական թեկնածուներ պիտի ներկայացնեն, բայց ապրիլի 5-ից հետո նոր սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո նախագահը եւ դատավորների ընդհանուր ժողովը արդեն մի թեկնածու ներկայացրել են, նրանց լիազորությունները 9 դատավորից 2-ի լիազորը իրենք շարունակելու են, որովհետեւ նրանք ընտրվել են նոր կարգով եւ լրիվ օրինական հիմքերով։ Այսինքն այն մյուս 7-ին 3-ին ներկայացնելու է կառավարությունը, երկուական դատավորների ընդհանուր ժողովը եւ նախագահը։ Եվ մեր բարեվարկության կանոնների մեջ կա պարտադիր պայման, որ այդ դատավորները չպետք է կախվածուցի եւ այնպիսի կապեր ունենան, որոնց նրանք կկաշկանդի իրենց հետագա գործունեության մեջ։